հայկական կողմը գնաց Պրագա, ընդունեց, որ դա Արցախը Ադրբեջանի տարածքային ամբողջականության անբաժանելի մասն է, այ դրա համար, օրինակ, մեր կարգավիճակը փոխեց, հա, խաղաղապահ ուժերի, եւ մենք ստիպված հիշում եք այդ։ Հայկական կողմը իհարկե ինչ որտեղ դա արդար բան է, ճիշտ ուրեմն դիրքորոշում է, հայտնում էր, որ դե այդ պատճառաբանությամբ դուք դուրս եկաք, բայց մինչև այդ եկեք ընդունենք, որ Պուտինն էր, չէ, հստակ ասում, որ այդ 7 ռայոնները եւ Արցախը դա Ադրբեջանի տարածքային մաս է, այսինքն եթե այդպես էր, այդ ինչ կարգավիճակով եք դուք մինչև այդ այդտեղ։ Հələ տարիներ առաջ, տասնյակ տարիներ առաջ նույն այդ խոսքը մեջբերում էին Պուտինի, հայտնի խոսքը։ Այսինքն այստեղ հետո եկավ երկրորդ հանգամանքը, տեսեք, հայկական իշխանությունները իրենց վրայից բեռը գցելու համար ալիբի ստեղծեցին, որը որ լավ ալիբի տվեց նաև Արցախի իշխանությունները, ինչ արեցին։ Ասեցին, դուք ինքներդ կազմալուծեցիք Արցախի հանրապետությունը, չէ՞։ Դուք ինքներդ եք կազմալուծել, եկել եք Հայաստան, եւ այդ կազմալուծման մասին որոշումը, ի դեմս այդ նախագահ կոչված, հա, Շահրամանյանի, այդ նույն հրամանագիրը չեղարկեցիք, դենոսացում տեղի չունեցավ։ Հետևաբար, եթե դենոսացում տեղի չունեցավ, դուք եք արել, հետևաբար Արցախի հանրապետություն չկա, Արցախի մասով մենք էլ չենք բանակցի։